Դերասանուհի Արփի Գաբրիելյանն ընտանեկան ջերմ լուսանկարեր հարաբերակել Instagram-յան հարթակում։ Նա story հատվածում Միհրան Ծառուկյանի եւ Որդու Ռոբերտի լուսանկարն է հարաբերակել, որին կից գրել է հրաշալի հայրիկ։ Նշենք, որ Արփի եւ Միհրանի որդին ամռանը կդառնա 2 տարեկան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։